Սերբիա հայրենակից մեր այսօր պատիվում ենք մեր դեսպանությունում հյուրընկալելու Հայաստանի Հանրապետության նախագահին, Վարգարուստա նախագահ, այստեղ են հրավիրված մեր պատվավոր հյուպատոսները Սաքսոնիա անհատ եզգրամասից և Սաքսոնիա եզգրամասից, հայկական համայնքի կարևորագույն կազմակերպությունների ղեկավարները և մեր Բեռլինյան հայկական հասարակության կարևոր ներկայացուցիչներ, Սա Հայաստանի Հանրապետության տարածքում է, մենք հիմա գտնում ենք Հայաստանի Հանրապետությունում, իսկ հավատացեք, սա շատ կարևոր հանգամանք է բոլորիս համար, մեր որպես հայ մեզ համար և ընդհանրապես մեր պետության համար, ինչի եմ սա կարևորում, որովհետև մենք մի քիչ դժվար ժամանակներ ենք ապրում, բայց սա չի նշանակում, որ մենք պետք է ներվենք, դժգոհենք. Այդ ուղղակի մենք պետք է հետևություններ անենք, և այդ հետևություններ անելը նշանակում է մենք ինքներս և մեր պաշտպանունակությունը պետք է բարձրացնենք, այսինքն մենք ինքներս մեր անվտանգության, ամրապնդման ուղղությամբ աշխատանքներ պետք է տանենք, բայց այս պայմաններում մենք ինչ որ առումով կարողացել ենք վիճակը կայունացնել, թեկուզ և Ադրբեջանը ամեն օր տարբեր ձևերով, տարբեր միջոցներով ինքը պրովոկացիաներ է անում, դուք երևի ամենօրյա հայտարարությունների մեջ տեսնում եք, այս ժամին այստեղ կրակեցին, այս ժամին այստեղ կրակեցին, որոնց իրականության համապատասխանությունը զրո է, որտեղ Հայաստանի Հանրապետությունը որևիցե ձևով ոչ ցանկություն ունի, ոչ էլ իմաստ ունի, նախահարձակ լինի, մենք այդպիսի խնդիր չունենք, մեր ռազմավարության մեջ հարևանների հետ բարեդրասական ապրելու խնդիր է դրված և մենք ընդամենը պաշտպանելու խնդիր ենք դրել։ Եվ այսօրվա կառավարության հիմնական խնդիրներից մեկը և իր ծրագրային կետերից մեկը հենց այդ ուղղությամբ լրջագույն աշխատանք տանել, դա նշանակում է ամբողջ պաշտպանության մեր համակարգը, մեր ռազմավարությունը փոխել, բանակում լրջագույն բարեփոխումներ անել, կարողանալ բանակը դարձնել ժամանակակից բանակ,